Շաբաթը լի էր բողոքի ակցիաներով, նախ ավտոներկրողները հերթական բողոքի ակցիան իրականացրին պետեկամուտների կոմիտեի շենքի դիմաց։ Նրանք պահանջում են չբարձրացնել ավտոմեքենաների մաքսազերծման գները, ակցիայի մասնակիցների պնդմամբ պետությունը որոշել է երկու շաբթի օրվանից կրկնակի բարձրացնել մաքսազերծման արժեքները եւ հսկիչ գները։ Այս մաքսային գները ինչպես որ տեսնում եք, նկարանեք։ Ուրեմն այս հսկիչ գները հիմա Peki կողմից կրկնա պատկվելու են, այսինքն թանգանում է երկու անգամ նաև մաքսազերծման գները։ Այդ խնդիրը նա 100 մեքենակա պետականացրել է, որտեղ մինչև 23 թիվը չեն կարողանում մարտի հաշվառումից անել ապրանքաշրջանառություն ավտոմեքենայի, ՅԱՏՄ տարեսքում կանգնած է։ Այսօր ոչ մեկ չի կարող ճանապարհային ոստիկանությունից հաշվառումից անի վաճառի Ռուսաստան Ղազախստան։ Ունենք մի 100 մեքենա, որ պետականացրել են, մեկ էլ մենք ունենք խնդիր մեր ավելացած ասետի հարկի հետ։ Մեկ էլ ավտոշուկայի խնդրի հետ։ Մենք տարածքային կառավարման նախարարությունը կյանքում ավտոներկրողի դեմք չի տեսել, դեմք։ Ու իրանք կարգ են մշակել, որ ավտոներկրողները պիտի գնան մղչան գյուղ ավտոշուկա։ Բայց ո՞նց է համաձայնվում։ Մեր հետ շփվում է մաքսայինը, ոստիկանությունը։ Մի հատ կառավարությունում էս իրենք նախարարությունները հանձնաժողով ստեղծեն, ասենք տենա դնգել, այդ էլի զորով պիտի գնանք մղչա։ Հաջորդի համար ինչ որ կարանախները Հայաստանում 10 ավտոշուկ, ով ուզենա ավտոշուկա սարքի, մոնոպոլիա, եթե սարքում են, որտեղ կարա լինի Վրաստանի պես մաքսակետ։ Ոստիկանության ստորաբաժանում, չէ՞, Վրաստանի պես։ Հիմա մենակ մղչոնի ավտոշուկայի համար Թե քաղաքում էլ քաղաքից դուրս է քանոն։ Հիմա մեզ տարա քշի Գյումրի, ճիշտ է։ Գյումրի ասեք դրա դասեմ։ Կարող շատերը մեռան միջև գնացին եկան, հա։ Ինչ մասնաշինքի սարքի չոք։ Հենա տղեկը բքի մեջ է, հենց։ Աբսուրդ չի դու, այդ չի։ Տղեկը բքի մեջ է, հենց հիմա բքի մեջ է։ Հիմա եթե ավտոշուկան էլա քաղաքից հանվում, հաջախորդը չի գահասնի։ Ու մոնոպոլիայի արվում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան շենքի մոտ նույնպես հերթական բողոքի ակցիան տեղի ունեցավ։ Հավաքվածներն իրենց աջակցությունն էին հայտնում Ռուսաստանին ընթացող ռուս-ուկրաինական պատերազմում, պնդում թե Ռուսաստանի գործն արդար է պայքարը նացիզմի դեմ է։ Այսօր Ռուսաստանը Ուկրաինայում իրականացնում է դեմիլիտարիզացիայի եւ դենացիֆիկացիայի հատուկ օպերացիա։ Դեմիլիտարիզացիան անհրաժեշտ է նրա համար, որպեսզի այդ Կիևի նացիստական ռեժիմին զրկեն իրենց ժանիքներից, որպեսզի նրանք այլևս չկարողանան որևէ մեկին սպառնալ եւ վնասել։ Իսկ դենացիֆիկացիան անհրաժեշտ է, որպեսզի ջնջեն Ուկրաինայի այն ամենը, ինչ կապված է նացիստական գաղափարախոսության հետ։ 30 տարիների ընթացքում, երբ որ ՆԱՏՕ-ն ռմբակոծում էր սուվերեն պետություններին, նրանք դա անում էին ելնելով այն հանգամանքից, որ իբր նրանք ընտրյալ են, իբր նրանք բացառիկ են, իբր նրանց քարոզած դեմոկրատիան բացառիկ է եւ միակ ճշմարիտն է, ովքեր համաձայն չեն դրա հետ, ենթարկվում էին ագրեսիայի։ Բացի այդ, հիշեցնեմ, որ ժամանակին երրորդ ռեյխի, այսինքն Հիտլերի ոգեշնչողները, նրանք մեծ Բրիտանիայի ուրեմն ռասիզմի իդեոլոգներն էին կամ գաղափարախոսները, որտեղից Հիտլերը ուրեմն իր մտքերն էր կառուցում եւ իր գաղափարախոսությունը։ Այստեղից կարող են գալ հետեւյալ եզրակացությանը, որ այսօրվա ուրեմն ժողովրդավարության կամ դեմոկրատիայի ամերիկյան մոդելը դա հենց այսօրվա նացիզմի շարունակությունն է։ Եվ այս շենքը, որ մեր հետևում է, այդ նացիզմի աղբյուրներից մեկն է, եւ այդ նացիզմի աղբյուրներից մեկի այսպես շտաբ կայանն է աշխարհում նմանատիպ այլ ուրեմն կառույցների մեջ։ Արցախից տեղահանվածներն այս շաբաթ նորից կառավարության շենքի մոտ էին, ըստ նրանց այս անգամ փողոց են դուրս եկել կապված խրամորթի ուղությամբ կրակոցների հետ։ Դրան բնի պարզ ասեն ժողովրդիները, միտքները ինչա, ուզում են Արցախը տան, թող ասեն տալիս են։ Չեն ուզում տան, թող հայտարեն, որ պահում ենք։ Ռուսները այնտեղ խաղապահ գործունեություն են իրականացնում, այդ պատճառով ես չեմ հասկանում, թե ինչի պետք է այնտեղ գազը կտրեն կամ իր հողում աշխատող գյուղացուն սպառնան ինչ որ մարդիկ, ինչ որ բաներ, թեկուզ ճշտամիր, ուր մնաց խաղապահությունը։
ինչպես հասկանանք այդ խաղապարությունը, ինչից է առաջանում այդ ամենը, քանի գնում ենք համ ահագնանում է, վիճակը սարսափելի է դառնում, կառավարությունը ոչ մի բան չի անում, մեր կարծիքով, գուցե ինչ-որ բաներ անում են, հիմա չնայած բոլորս գիտեք, բայց անդրադառնանք էլի, տարբեր Արցախի տարբեր շրջաններում արդեն սկսել են զենքեր կիրառել, գազն են կտրել, մեր կողմից, մեր կառավարության կամ կառավարությունների կողմից քայլերը մեր կարծիքով ադեկվատ չեն իրավիճակին։ Բանակը պետք է վերազինել, քանի որ մենք փորձ ցուցաբերել, որ մենք մենակ ուժեղ բանակի դեպքում ենք, ուժեղ բանակ ունենալու ժամանակահատվածում ենք կարացել պահենք, անարիք պահել մեր սահմանները։ Ցավոք սրտի այսօրվա մեր իշխանությունները ոչ մի քայլ չեն անում այդ ուղղությամբ, ու ընդհանրապես բանակը զինելու կամ բանակը արդիականացնելու ոչ մի քայլ չեն անում, այնքան որ այսպես ասած օդից կախված հայտարարություններ են անում, ուրիշ քայլեր մենք չենք տեսնում։ Ինչ վտանգ եք տեսնում այս իրավիճակի սրացման հետ կապված, արդյոք հնարավոր է նոր էսկալացիա, թե սա միայն սպառնալիք է, որով Արցախը կարող է հայաթափվել։ Այս իրավիճակից ելնելով մենք տեսնում ենք արդեն Հայաստանի Հանրապետության վերջնական կործանումը, այսինքն այսօր մեր բանակը այն աստիճանաթուլացած, որ արդեն Ադրբեջանի Հանրապետության զինյալները փորձում են արդեն միկրոֆոններով հայտարարություն անելով սադրեն ժողովրդին, եւ ժողովուրդը ուզած-չուզած ստիպված այսպես ասած դուրս գան, չգիտեմ, այսօր բոլորիս էլ պարզ է, եթե անդե արդեն Արցախից բրցնեն, միանշանակ արդեն գալու են սկսեն արդեն Հայաստանի Հանրապետության կոնկրետ սահմաններից նույն հայտարարությունները անելը, քանի որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարություն է արել, որ Երևանն էլ է մերը ու մեր իշխանություններից էլ զորո արձագանք, չկա ընդհանրապես ոչ մի արձագանք։ Տեսակ նման իրավիճակում, երբ իշխանությունը պատշաճ չի արձագանքում ադրբեջանական սադրանքներին, ելքը ո՞րն է, ինչ ելք եք դուք տեսնում խնդիրը լուծելու համար։ Ելքը այն է, որ եթե իշխանությունը չի կարում երկիրը ղեկավարի, երկրի սահմանները անարիք պահի, էլի օրել առաջ էլի սադրանքներա եղել, էլի մեր հայ զինվորներից զոհենք ունեցել, միանշանակ եթե իշխանությունը չի կարում երկիր կառավարի, ապա նման իշխանությունը պետք է հեռանա, օրը առաջ պետք է հեռանա, որպեսզի, չգիտեմ, գան այն ձևի մարդիկ, գան այն ձևի իշխանություններ, որ կարենան գոնը այս մնացածը պահեն, այսա ուրիշ բան չի։